Այ օրինակ, Անուշ, դու ավելի շատ քո ընկերներից ում ես սիրում, Գարուշին թե ինձ։ Ինչը։ Գարուշին։ Մի հատ գոնե պլյուս ասա, որ դու իրան ես ընտրում։ Ռաֆ, ես մոտ եմ, իրան ավելի բաներ եմ կարողանում ասել։ Այսինքն ավելի բաներ ես, դու ինչ կա, որ դու ես չի, բան կա ես չգիտեմ։ Ես պրոստը, ես քեզ համարելով ինչ շատ հարազատ մարդ, մի քիչ այն կողմ նստի, ինչ շատ հարազատ մարդ, ես մտածում եմ, այսինքն, ես ու դու ենք Դուբայում, ես եմ Ֆրանսիայում, դու ես նկարել ինձ։ Ես պրոստը որ Ամալիայի մոտ հարցազրույցին քո անունն եմ տալիս, ասում եմ Անժելան ինչ շատ, ես պրոստը չեմ մտածում, որ սես մեջքից հարված կը։ Մի հատ դու դուրս արի, խնդրում եմ, մեզ թող մենակ, մենք խոսալու բան ունենք։ Ուրեմն սենց, Անժելա, ես այս Snapbook-ին գրել եմ իրանց Ռաֆ, բայց ինձ թվում է Գարուշը նեղացավ։ Snapbook-ին ես գրել եմ, ես իրանց խնդրել եմ մեր ճամփորդություններով սենց սիրուն գրքեր սարքեին այնտեղ, ուր ենք եղել, Ֆրանսիա բան, ես ուղարկել էի նաև Գարուշի նկարները, նախ էդի խնդրեմ կհեռացնի, կմտածեմ քոնը ու երևի մենակ իմը կմնա։ Ես չգիտեմ արդեն ես քո պահվածքը, այսպես մենակ ես եմ լինում։